Խոսելով մարքեթինգից, չկա հիմա խնդիր եւ դժվարություն հաճախորդների հետ, ովքեր չեն տարբերում մարքեթինգը, PR-ը, գովազդը, այդ ամեն ինչը երեքը միասին ընկալում են որպես գովազդ, հետեւաբար սպասելիքն ու ակնկալիքն էլ համապատասխանաբար խառն է։ Ինչպես եք այդ հատվածով կազմակերպում եւ բացատրում, որ օրինակ երեքն էլ իրարից տարբեր ոլորտներ են եւ նպատակներն էլ եթե ինչ որտեղ հատվում են, ապա ինչ որ տեղեր էլ նաեւ տարբեր են։ Ասեմ, որ բարեբախտաբար շատ ավելի փոքր տոկոս է կազմում գործընկերների մեջ այն մարդիկ, ովքեր այդ ամենը չեն տարբերում։ Ես հաճախ եմ լսում մտքեր, որ դաշտը խառն է, մարդիկ չեն տարբերում, տարբեր մասնագիտական ունակություններով մարդիկ են, բայց ես ուզում եմ ասել, որ ամեն ինչ այդքան վատ չի, հակառակը, ամեն ինչ շատ լավ է եւ կարևոր է, որ այսօր խոշոր ընկերությունները հիմնականում ղեկավարում են այն մարդիկ, ովքեր հստակ այդ տարանջատումը գիտեն։ Ու նաև եթե անգամ ինչ որ շատ նեղ մասնագիտական հարցերում միգուցե ամբողջությամբ չեն տիրապետում պրոցեսին, ունեն վստահելու, լսելու ունակություն։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։